Putin-ը մերժեց Հայաստանին ու Բելարուսին։ ԵԱՏՄ զարգացման փաստաթղթերը չընդունվեցին։ Այսօր կայացել է Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստը, որում քննարկվել է Եվրասիական տնտեսական ինտեգրացիոն զարգացման ռազմավարական գործողությունների նախագիծը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ԵԱՏՄ-ում ինտեգրացիայի հիմքերից մեկը պետք է դառնա էներգիառեսուրսների միասնական շուկան։ Ոչ խտրական սկզբունքներով այս մասին հայտնում է բելարուսական Բելլատա գործակալությունը։ Գլոբալ տնտեսական մարտահրավերների պայմաններում, որից առաջ կանգնած ենք, գազային ընդհանուր շուկայի ստեղծումը Հայաստանը զգում է շատ սուր։ ԵԱՏՄ-ում ինտեգրացիոն հիմքերից մեկը պետք է դառնա էներգիառեսուրսների միասնական շուկան, ոչ խտրական սկզբունքներով, առանց դրա անհնար է ինտեգրացիոն գործողությունների որակական առաջընթաց, ասել է Փաշինյանը։ Փաշինյանն ընդգծեց, որ տնտեսական ինտեգրացիայի զարգացման ռազմավարական ուղղությունների մասին փաստաթղթերում պետք է արձանագրվի ԵԱՏՄ ընդհանուր գազային շուկայում գազի գնագոյացման հարցում միասնական մոտեցումների կիրառական սկզբունքը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն անհամաձայնություն է հայտնել, նշելով, որ ԵԱՏՄ-ում գազի տարածքի խափանման միասնական սակագինը կարող է լինել միայն միասնական բյուջեի ու հաշկային համակարգի դեպքում։ Պուտինի խոսքով, սակայն, այդպիսի խորը ինտեգրացիայի դեռևս չեն հասել, իսկ մինչ այդ գազի գները պետք է ձևավորվեն շուկայական հիմքերով, հաշվի առնվեն մատակարարների ծախսերն ու ներդրումները, ինչպես նաև ապահովվեն եկամուտի հիմնավորված նորմա, սա սովորական համաշխարհային պրակտիկա է, ասել է Պուտինը։ Վլադիմիր Պուտինն ասել է, որ զարգացման ռազմավարական ուղղությունների մասին փաստաթղթերի ստորագրումը խանգարում է միայն գազի խափանման սակագների հարցը։ Պուտինի խոսքով, առկա է բանաձև, որով գործում են Ռուսաստանը, Ղազախստանն ու Ղրղստանը, բայց չեն ընդունում Հայաստանը ու Բելարուսը։ Ռուսաստանի Դաշնության ղեկավարի խոսքով, եթե Հայաստանին ու Բելարուսի դիրքորոշումը չփոխվի, տրամաբանական կլինի գազի վերաբերյալ կետը հանել նախագծից։ Ռուսաստանի նախագահը փաստորեն հայտարարում է գազի հարցում զիջման գինը ավելի խորը ինտեգրացիա, ինչն այլ կերպ թերևս կնշանակի քաղաքական կապիտուլյացիա։ Ըստ ամենայնի, Ռուսաստանի նախագահի պայմաններից մեկը միասնական արժույթն է, և Ռուսաստանը կարող է ռուբլու հիմքով միասնական արժույթի պայմանով ձայնել գազի միասնական գին։ Մի բան անկասկած է, որ Մոսկվան դնում է կոշտ պայման. կամ գազի էժան, այսպես ասված ներռուսական տրամադրությամբ ձևավորվող միասնական գին ստանալու համար, Եվրասիական պետությունները պետք է հավասարվեն ռուսական ռեգիոներներին, կամ նրանց հանդեպ կշարունակվի կիրառվել այն, ինչը որ կիրառվում է մինչև հիմա։ Ռուսաստանի վարած քաղաքականությունը հետևյալն է, որ փորձում են ԵԱՏՄ երկրների շրջանակներում մինչև վերջին խազը տվյալ երկրներին դարձնել Ռուսաստանի ձեռքի տակ զարգացող երկրներ, և Պուտինը բառացիորեն ակնարկեց հետևյալը, որ կամ ձեր երկրներում կլինի ռուբլի և ռուբլով կլինի ամեն ինչ, որպեսզի դուք հավասար լինեք մնացած երկրների գազի գնին, կամ կշարունակվի նույն գործելավոճը մինչև հիմա, և Պուտինն ուզում է ասել, որ Ռուսաստանը գազի գնի հետ կապված որևէ մեղք չունի, և Հայաստանի իշխանություններին փորձում են ինչ-որ վնասներ հասցնել, անընդհատ խոսելով, որ մենք գազի գինը կբարձրացնենք, և ժողովուրդը կհիասթափվի Հայաստանի իշխանություններից։ Իհարկե, մենք գիտենք, որ Ռուսաստանի իշխանությունները շատ մտերմիկ կապեր են ունեցել Հայաստանի նախորդ իշխանությունների հետ, ինչու՞ չէ նաև որոշ գործողություններ, որոնք իրականացվել են Հայաստանի Հանրապետության դեմ, իրականացվել են նախորդ իշխանությունների օրոք, նույն ներկա Ռուսաստանի իշխանությունների կողմից, բայց Հայաստանի Հանրապետության կառավարությանը վնաս հասցնելու պատճառով Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար գազի գինը բարձրացնելը կամ այդ հարցում զիջումների չգնալը և առաջ քաշել ինչ-որ պայման, որ կամ ձեր երկրում կգործի որպես արժույթ ռուբլին, կամ կշարունակվի նույն ձև, ինչպես որ հիմա է շարունակվում, սա ոչ այլ ինչ է, քան սադրանք
Հայաստանի Հանրապետության ժողովրդի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունը կարող է արդեն սկսել քննարկումներ Իրանի հետ, որպեսզի մեզ հասնի ավելի էժան գազ, քան տրամադրում է Ռուսաստանը, այսինքն երկրորդ տարբերակ կա, մեկ-մեկ կարելի է Պուտինին հիշեցնել, որ Հայաստանը հնարավորություն ունի երկրորդ տարբերակի։ Ապրիլի 24-ին հայերի ցեղասպանությունը ճանաչած ու չճանաչած, դաշնակից ու ոչ դաշնակից երկրների ղեկավարները, խորհրդարանները, հասարակական քաղաքական գործիչները, միջազգային կառույցների ներկայացուցիչները ուղերձներ էին հղում հայերին ու Հայաստանին։ Խոսեց նույնիսկ Էրդողանը, ցավալով մահացած ոսմանցի հայերի համար, բայց Ռուսաստանից քար լռություն էր։ Հայաստանի ընդդիմությունը դա թերևս կվերագրի այն հանգամանքին, որ հայ-ռուսական հարաբերություններում խնդիրներ կան, և դրանով ինչ-որ բան են ուզում հասկացնել։ Մյուս կողմից, այդ երբ չեն հայ-ռուսական հարաբերություններում խնդիրներ եղել, սկսած այն պահից, երբ Ռուսաստանը մտավ հարավային Կովկաս, և ընդհանրապես կամ երկիր ակտուալ քաղաքական տարածքում, որի հետ Մոսկվան խնդիրներ չունենա։ Բայց դառնանք հայ-ռուսական խնդիրներին։ Ռուսաստանի Դաշնության Պետդուման 1995 թվականի ապրիլի 14-ին միաձայն ճանաչեց 1915-ից 1920 թվականներին հայ ժողովրդի ցեղասպանությունը դատապարտելու մասին հայտարարությունը։ Դրանից անմիջապես հետո Թուրքիային հավաստիացրեցին, որ Դումայի այդ ակտը որևէ հետևանք չի ունենա, բայց այդ Դումայի ճանաչումը շարունակություն չունեցավ։ Ցեղասպանության շղթման արգելքի պետական ԶԼՄ-ների միջոցով իրազեկման, պատմության, դասագրքերում թեմայի հիշատակման և այլ առումներով։ Ավելին, ռուսական ԶԼՄ-ներում թեման առավելապես շոշափվում է շղթման և թուրքական մոտեցումների լույսի տակ։ Դրա վառ արտահայտությունները ԱՄՆ կոնգրեսի զույգ պալատներում հայոց ցեղասպանության ճանաչման ակտի լուսաբանումն էր ռուսական առաջատար ԶԼՄ-ներում։ Կոնգրեսի ակտերը ներկայացվեցին բացառապես թուրքական տեսանկյունից։ Կարելի է հիշել 2015 թվականի Երևանում ցեղասպանության 100-երորդ տարելիցի արարողությունը, որին մասնակցում էր Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, եւ որը ելույթ ունեցավ։ Նա ելույթում ոչ մի անգամ չարտաբերեց ցեղասպանություն բառը։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի 1995 թվականի որոշման մեջ հետաքրքիր է 1915-ից 1920 թվականներին հայ ժողովրդի ցեղասպանությունը ժամանակային արձանագրում է, թերևս լուրջ խնդիր է նաև Ռուսաստանի դերը 1915-ից 1920 թվականների իրադարձություններում։ Մի կողմից ժամանակը բերվում հասցրվում է Հայաստանի խորհրդայնացում, և դա հասկանալի է, ընդգծվում է, որ Մոսկվան է փրկել հայերին։ Միևնույն ժամանակ, այնինչ տեղի ունեցավ Հայաստանի խորհրդայնացումից անմիջապես հետո 1921 թվականից 1923 թվական, լիովին տեղավորվում է ցեղասպանության իրավաքաղաքական ձևակերպման մեջ։ Հայաստանն օկուպացվեց թուրքական ու ռուսական զորքերի կողմից։ Թուրքական զորքը շարունակեց հայերի ցեղասպանությունը ռուս-սովետական հրավերով ու մասնակցությամբ։ Սովետական կառավարությունը որպես երաշխիք եղբայրական Թուրքիային օգնեց ավարտին հասցնել թուրքահայերի կոտորածները, որպիսի փակվի նրանց հետ վերադառնալու խնդիրը ընդմիշտ։ Սպանվեցին 300 000 հայեր, մնացյալին քշեցին Ռուսաստանի խորքերը։ 1921 թվականին ռուս-թուրքական պայմանագրերով Նախիջևանը հանձնվեց Բաքվին։ Հայ բնակչության տեղահանման իրավունքով Արևելյան Հայաստանի մեծ մասը Կարս, Արդահան, Սուրմալու շրջանները և Արարատը Թուրքիային։ 1923 թվականին Ղարաբաղը ռուս բոլշևիկների կամայական որոշմամբ հանձնվեց Բաքվին։ Նշենք, որ այդ ժամանակ Հայաստանը դեռևս անկախ պետություն էր, ճանաչված ազգերի լիգայի կողմից, ի տարբերություն օրինակ Ադրբեջանի, այսինքն Մոսկվան ու Անկարան օկուպացրել են հայկական տարածքները, բաժանել դրանք և տեղի են ունեցել հայերի զանգվածային սպանություններ և հայրենազրկում։ Մոսկվայից 3 քար լռություն էր։ Հայոց ցեղասպանության և Արցախին, Նախիջևանին, Ադրբեջանին հանձնելու պատասխանատվությունը որոշ տոկոսներով նաև կրում է Ռուսաստանը և հայերի դաշնակից ռազմավարական գործընկերը
Հայաստանի Հանրապետությունում ռազմաբազաներ ունեցողը այսօր ոչ միայն արհամարեց հայոց ցեղասպանությունը, չհիշատակելով դա, չցավակցելով հայ ժողովրդին, ինչ որ ամեն տարի անում էին, խոսում էին հայ-ռուսական հարաբերությունների մասին, խոսում էին, որ հայը միշտ ռուսի բարեկամն է եւ այլն։